Ես ուզում եմ ներկայացնել 2026 թվականի հունվար ամսվա եւ առաջիկա 5 օրերին սպասվող եղանակակլիմական պայմանները։ Սկսենք հունվարից։ Հունվարին օդի ամսական միջին ջերմաստիճանը կանխատեսվում է կլիմական նորմայից բարձր 1-ից 2 աստիճանով, տեղումների քանակը նորմայից սահմաններում։ Այսինքն մեզ սպասվում է նորմայից մի փոքր տաք եւ բավարար տեղումներով հունվար։ Հիմա ուզում եմ հունվարը բաժանել ըստ տասնօրյակների, որովհետև շատ այսպես իրարամերժ ջերմաստիճաններ են սպասվում ջերմային ֆոնի տեսանկյունից հունվարի առաջին, երկրորդ եւ երրորդ տասնօրյակներում։ Հունվարի առաջին տասնօրյակում մեր երկիրը հիմնականում գտնվելու է արկտիկական ցուրտօդային հոսանքների ազդեցության գոտում, հատկապես հունվարի 3-ից 4 ընկած ժամանակահատվածում այս օրերի համեմատ օդի ջերմաստիճանը երկրի ողջ տարածքում կնվազի 8-ից 10 աստիճանով։ Այդ արկտիկական ցուրտօդային հոսանքները հանրապետությունում կմնան մոտավորապես մինչև հունվարի 8-9 ներառյալ։ Հունվարի երկրորդ եւ երրորդ տասնօրյակներում հիմնականում հանրապետությունում կգերակշռեն հարավ-արևմուտքից հարավից ներթափանցող արևադարձային տաքօդային հոսանքները, ինչի արդյունքում օդի ջերմաստիճանը հունվարի երկրորդ տասնօրյակից առաջին տասնօրյակի համեմատ զգալի կբարձրանա։ Այսպիսով, եթե միջին տասնօրյակային ջերմաստիճանը ներկայացնենք ըստ տասնօրյակների, ստացվում է, որ հունվարի առաջին տասնօրյակը կլինի մի փոքր սառը, ջերմաստիճանը նորմայից ցածր կլինի 1-ից 2 աստիճանով, բայց հունվարի երկրորդ եւ երրորդ տասնօրյակին օդի ջերմաստիճանը կլիմական նորմայից բարձր կլինի 1-ից 2 աստիճանով։ Թվաբանական միջին արժեքով ստացվում է, որ ամսական միջին ջերմաստիճանը նորմայից բարձր կլինի 1-ից 2 աստիճանով։ Հիմա ուզում եմ ներկայացնել հանրապետությունում գիշերային ժամերին սպասվող նվազագույն ջերմաստիճանները, որոնք կդիտվեն հունվարի առաջին տասնօրյակում, ինչպես արդեն նշեցի, արկտիկական ցուրտ օդային հոսանքների ներթափանցման դեպքում։ Այսպիսով, Շիրակում հունվարի առաջին տասնօրյակում գիշերային ժամերին ջերմաստիճանը կնվազի մինչև -25-ից 30 աստիճան։ Կոտայքի լեռնային գոտիներում մինչև 20-ից 25 աստիճան ցուրտ է սպասվում։ Կոտայքի նախալեռներում ջերմաստիճանը կհասնի -14-ից -17-ի, Գեղարքունիքում մինչև -20-ից 25-ի, Լոռիում -17-ից -20-ի, Տավուշի նախալեռնային հատվածներում -14-ից 18-ի, Տավուշի ցածրադիր գոտում -12-ից 16-ի, բավականին ցածր ջերմաստիճաններ կգրանցվեն նաև Արագածոտնի լեռնային գոտիներում -24-ից 27 աստիճան սառնամանիք է կանխատեսվում։ Արագածոտնի նախալեռնային հատվածներում սպասվում է մինչև -14-ից -18, Արարատի նախալեռներում օդի ջերմաստիճանը կիջնի մինչև -14-ից 17, Արարատի ցածրադիր գոտիներում -12-ից 16, Արմավիրի մարզում -12-ից 16, Վայոց ձորի լեռնային գոտիներում սպասվում է մինչև -20-ից 23 աստիճան սառնամանիք, Վայոց ձորի նախալեռներում -12-ից 16 աստիճան, Սյունիքի լեռնային գոտիներում -20-ից -25 աստիճան, Սյունիքի նախալեռներում -17-ից -20 եւ Սյունիքի հովիտներում -11-ից -15։ Երևանում նվազագույն ջերմաստիճանը հունվարի առաջին տասնօրյակում կանխատեսվում է -15-ից 17 աստիճան։ Բայց ինչպես նշեցի, երկրորդ տասնօրյակից սկսած գերակշռող կդառնան հարավ-արևմտյան արևադարձային տաքօդային հոսանքները, որոնց ներթափանցման դեպքում ցերեկային ժամերին կարձանագրենք հետևյալ առավելագույն ջերմաստիճանները։ Այսպիսով, Շիրակ +2, +5, Կոտայքի լեռնային գոտիներ +2-ից +5, Կոտայքի նախալեռնային հատվածներ +4-ից +7, Գեղարքունիք +2-ից +6, Լոռիում +10-ից +13 աստիճան, Տավուշի նախալեռնային հատվածներում +12-ից 15 աստիճան, տաք կլինի Տավուշի հովիտներում +13-ից 16 աստիճան, Արագածոտնի լեռնային գոտիներում ջերմաստիճանը կհասնի +1-ից +4 աստիճանի, նախալեռնային հատվածներում +4-ից +7, Արարատի նախալեռներում +4-ից +8, Արարատի ցածրադիր գոտում, այդ թվում նաև Արմավիրում +5-ից +9, Վայոց ձորի լեռնային գոտիներում սպասվում է մինչև +3-ից +6, Վայոց ձորի նախալեռներում +6, +10, Սյունիքի լեռնային շրջաններում +2, +5, նախալեռնային հատվածներում +10, 14 եւ Հովտային գոտում +12, +16։ Երևանում առավելագույն ջերմաստիճանը հունվարի երկրորդ եւ երրորդ տասնօրյակին կարող է հասնել մինչև +7, +9 աստիճան։ Հիմա անցնենք առաջիկա օրերի կանխատեսման։ Այսօր մեր երկիրը կրկին գտնվում է ցիկլոնի ազդեցության գոտում, որի ակտիվությունը հատկապես մեծ կլինի Վայոց ձորում եւ Սյունիքում։ Այսօր ցերեկաշրջանների մեծ մասում սպասվում է ձյուն, Վայոց ձորի եւ Սյունիքի մարզում միջին ինտենսիվության, մնացած գոտիներում թույլ։
Առաջիկա գիշերը տեղումները կպահպանվեն միայն Վայոց ձորում եւ Սյունիքում մյուս շրջաններում կդադարեն, վաղը ցերեկը, այսինքն դեկտեմբերի 30-ի ցերեկը եւ դեկտեմբերի 30-ի լույս 31-ի գիշերը երկրի ողջ տարածքում սպասվում է առանց տեղումների եղանակ, դեկտեմբերի 31-ին կեսօրից հետո միջերկրական ծովի շրջաններից Հայաստանին մոտենում է հաջորդ ցիկլոնը, այսպիսով դեկտեմբերի 31-ի հետ կեսօրյա ժամերից հունվարի 1-ին, հունվարի 2-ին մինչև կեսօր Հայաստանը գտնվելու է միջերկրական ծովից ներթափանցած ցիկլոնի ազդեցության գոտում, ինչի արդյունքում դեկտեմբերի 31-ին կեսօրից հետո Հանրապետության մի շարք շրջաններում կսկսվեն ձյան տեսքով տեղումներ, որոնք շարունակվեն հունվարի 1-ին, հունվարի 2-ի գիշերը եւ հունվարի 2-ի առավոտյան ժամերին, հունվարի 2-ի ցերեկը դրանք հիմնականում կպահպանվեն Վայոց ձորում եւ Սյունիքում, հունվարի 3-ից երկրի ողջ տարածքում տեղումները կդադարեն եւ դրան հաջորդող 5 օրերին կհաստատվի առանց տեղումների եղանակ։